Էականում այստեղ հավաքվում ենք եւ արցախցիների իրավունքների խնդիրները ներկայացնելու եւ Հայաստանի ժողովրդավարության հարցերը ներկայացնելու, ըստ այդմ պահանջներ ներկայացնելու, որ իրականությունը այսպիսին է։ Մինչ գործող իշխանությունները խոսում են ժողովրդավարության մասին, ժողովրդավարության սկզբունքները ոտնահարվում են՝ քաղբանտարկյալներ, բռնաճնշումներ, ատելության խոսք եւ այլն եւ այլն, եկեղեցու դեմ ոտնձգություններ, եւ մինչ նրանք խոսում են խաղաղության մասին ու արցախցիների իրավունքների պաշտպանության մասին, ապա իրականությունն այնպիսին է, որ մեր բոլոր իրավունքները ոտնահարվում են, ոտնահարված են եւ իշխանություններն էլ դրա հեղինակներն են կամ աջակցում են ադրբեջանական խախտումներին։ Եվ պահանջները լինելու են, որ պատշաճ ուշադրության տակ պահեն այդ խնդիրները, առնվազն տեղյակ լինեն, թե ինչ է կատարվում, եւ արցախցիների մասով արցախցիների իրավունքները հնարավորինս պաշտպանվեն, գերիների վերադարձ, մշակութային ժառանգության ու մեր մասնավոր սեփականության պաշտպանություն, վերջին հաշվով վերադարձ, Արցախի ժողովրդի վերադարձ, եւ պետք է այս բոլոր հարցերը մենք բարձրաձայնենք։